Ողջույն բոլորին, դուք դիտում եք հայ սուպերստարի օրագիրը։ Մեր երկրորդ ութնյակի երգերը արդեն պատրաստ են, եւ նրանց խորհուրդ տալու եկել են 4-րդ հայ սուպերստարից՝ Սուրեն Արուստամյանը եւ Իվետա Մուկուչյանը։ Լսենք, թե ինչպես են նրանք օգնում մեր երկրորդ ութնյակին։ Նախ ուզում ենք շնորհավորել, որ անցել եք, եկել եք այս փուլ, ու հուսով ենք միջև եթերաշրջանի ավարտը նույն էս բարի դրական մթնոլորտը կմնա ձեր մեջ, ինչ որ հիմա ենք տեսնում, որտեվ ընթացքում ամեն դեպքում ինչ որ այդպես կոնֆլիկտներ, այո, պատահում են, պետքա գտնեք ձեր մեջ այդ ուժը, որպեսզի դիմակայեք, որտեվ առանց դրա չի լինում, ու հետո երբ որ այս ամենի չավարտվում, հա, եթե լինում են կոնֆլիկտներ, եթե դուք դրանց, ասենք, կոպիտ ասած զոհն եք դառնում, հետո երբ որ ասենք միմյանց տենում եք դուրսը, բան, ինչ որ բան, ես մի տեսակ ծիծաղով եք հիշում այդ ամեն ինչը ու մտածում եք նրա մասին, որ կարար չլներ այդ ամեն ինչը, խի, պետք չէր իրականում։ Իսկ երբ որ դրա մեջ եք, մի քիչ ավելի ուրիշ ձև եք մտածում, դրա համար խորհուրդ կտամ, որպեսզի այդ ամեն ինչին ուշադիր լինեք, որ նման կոնֆլիկտներ տեղի չունենան ձեր մեջ ու դրական միայն կատարման մասին մտածեք այս։ Ամենակարևորը մոռացեք, որ ամեն մեկը ձեզանից ինդիվիդուալ, հա, առանց մեկը մյուսը չի, առանցը, ասենք դու չես կամ դու չես, ամեն մեկը լավա իր ուժերով եւ թող մեկը մյուսին չնայի, ասենք լավ կատարումի ժամանակ նախանձի կամ ինչ որ մտածի, բայց ինքն է սենց է երկում արդեն ինչ որ քաշվի իր կատարման մեջ։ Մոռացեք այդ ամենը, որովհետև բոլորը յուրահատուկ եք։ Իստում եթե դա միշտ ձեր աչքի առաջ պահեք, կոնֆլիկտները արդեն այդքան շատ չեն լինի։ Ուղղակի ձեր ուժերով դուք ձեր կատարման վրա կենտրոնացեք։ Այդ ամենից հետո մնում է միայն այն կատարումները, որոնք դուք կատարել եք ու ոնց եք կատարել, ոնց եք զգացել ձեզ այդ կատարման ժամանակ ու կատարումից հետո։ Միայն խորհուրդ կտամ, մտածեք դրա մասին, որտեղ է դա մնում։ Այդ մնացածը սա անցողի կա այդ կոնֆլիկտներ բան։ Ինչ բան հարցնեմ, էլի համերգից առաջ ես միշտ լարվում եմ, ահա որ մտածում եմ լավ երգեմ, որ լավ լինի ու միշտ հակառակն է լինում։ Թեկուզ ժյուրիների դեմքին որ նայում ես, արդեն վախենում ես, էլի ինչ կարելի անել, որ հուզմունքը ծրվի, ինչ որ վախը։ Ես ամենակարևորը, երբ որ դու ժյուրին որպես ժյուրի չնայես, երբ որ դու երգես քո համար, միշտ ես էլ մենք էլ միշտ լավվել ենք, որ մտածում ենք, վայ, ես նոտան կարողա չբռնեմ, ես բառը կարողա մոռանամ, կարողա բեմի վրա ձեռքս ենք, մի մտածեք, որովհետև ամենաանկեղծ եւ ամենալավ ելույթը այն ելույթն է, որը որ իսկապես հոգով սրտով անկեղծ ու մաքուր այնա ինչ որ քո մեջից ա դու։ Դուզմունքը բնական է, դա վատ կլներ, որ չլներ։ Ու ժյուրին կապ չունի, ժյուրին, երբ որ ինչ որ լավ բան ա տենում, չի կարա չարձագանքի դրան, լավ չարձագանքի, որտեվ բոլորը էլ ժյուրին նույն աչքով ա նայում, այդ հուզմունքը բնական ա, այդ լավ ա որ կա։ Շատ չափ։ Հուզմունքը քեզ հավաքում ա։ Ինչ որ խնդիրներ ունեցել եք, որ եկել եք Գերմանիայից տեղ, լեզվի հետ կապված։ Այո, շատ ասեմ, ես մտածում եմ գերմաներեն, ճիշտ է, հիմա արդեն լեզուս բացվել է մի քիչ, էլ սխալներ անում եմ, բայց ես սկզբից որ եկա շատ վատ էի խոսում հայերեն։ Ինտերվյուների ժամանակ ես չէի կարողանում ասել այն, ինչ որ ուզում էի ասել, որովհետև բարապաշտը չէր հերիքում։ Դուք անպայման հարցեք, որովհետև շանտին տեսեք որպես ընտանիք, որոնք որ ձեր կողքին են, ոչ մեկ ձեր վատը ստեղ չի ուզում, եւ դրսի մարդիկ դուք անպայման հարցեք եւ թող օգնեն ձեզ, որովհետեւ ասեմ, շատ կարեւոր է նաեւ ինտերվյուներում ճիշտ ներկայանալը։ Լեզվի հետ կապված ես թվում եմ մարդիկ, եթե քեզ արդեն ճանաչեն, ոնց որ որպես անհատ, որ դրսից եկելա, շատ բաներ կներեն։ Ինձ Հայաստանում շատ շնորհակալ եմ դրա համար, բոլոր հանդիսատեսից, ինձ շատ ներեցին եւ հասկացա, որ լեզվի հետ խնդիր կա եւ դա արդեն դարավ մի քիչ այնպես բնավորություն նաեւ, որ իվետական սխալներ եմ անում։ Նենց որ ընդհանրապես նանից մի նեղվի եւ մի վերցուր, ինչ մի լարվի այդ պատճառով։ Անկեղծ ասած ուրախ եմ, որ դուք եք այսօր մեր հյուրը, որովհետև իմ համար այս նախագծի շրջանակներում ամենաօրինակելի մարդկանցից մեկը Սուրենն է, որովհետև ես առաջին մասնագիտությամբ գիտարիստ եմ, ու ուզում եմ հարցը հենց այդ ուղղվածությամբ տամ, էլի։ Այն նախագծի ընթացքում դու որպես գիտարիստ ասենք գալիս ես մի հատ պահ, որ քեզ ընտրել է պետք կամ երգ, կամ գիտար։ Չէ, դե օրինակ այն ոճում, որ ես եմ, այն ժանրում, որ ես եմ հանդես գալիս, բլուզային, ես հենց դրանով եմ սովորել, հենց այդ գիտարի նվագը երգել, հենց ես այդպես վոկալիստ չեմ, որպես այդպեսին, այդպես
իմ մոտ տենց վոկալային ինչ-որ տենց տվյալներ չկա, տենց վոկալիստ չեմ, իմ մոտ առաջնայինը գիթարն է, նվագը։ Ու դրա համար տենց իմ մոտ չի եղել, որ ես ասենք ընտրեմ վոկալ կամ գիտար, իմ մոտ առաջնայինը միշտ գիտարն է եղել, հետո տենց ընթացքում փորձել եմ երգել ու չգիտեմ, ոնց որ ստացվեց, մի հատ պահ եկա, երբ որ ստացվեց, ու տենց համատեղել եմ, ոնց որ։ Ասեմ, գները Սուրոյի մոտ, ես Սուրոյինը շատ լավ օրինակ նրա համար, որ ամեն ինչ իսկապես անկեղծ հոգով, սրտով ներսից գալիս է, իր ձայնը ինքը ասենք չի կենտրոնանում, այ վոկալի ժամանակ բերանը բացի կամ չգիտեմ ինչ, ինքը ուղղակի երգում է, ստացվում է իր մոտ, որտեղ անկեղծ է երգում եւ անկեղծ է կատարում։ Իսկ գիտարը թե գիտար թե վոկալ չի եղել այդպիսի բան, քանի որ այդ ժանրը ամենապահանջում համեն, այսինքն ես առաջինը գիտարիստ եմ, հետո նոր արդեն համել երգում եմ, այդպիսի բան չի եղել։ Իսկ դու ինչ ես նվագում? Ես դասական երաժիշտ եմ, բայց դասական ոճի մեջ ամեն ինչ էլ նվագում եմ, այսինքն ջազի դասականով, ռոք կլասիկայի մեջ, ու կարելի ասել ամեն ինչ, ես էլ համատեղում եմ երգելու հետ, ես էլ տենց ինչ-որ յուրահատուկ վոկալով չեմ տարբերվում, բայց ամեն դեպքում հետաքրքիր է, ասենք դրանց համատեղումը, ես էլ եմ ավելի շատ ուշադրություն գիտարի դարձնում։ Ժանրային է, եթե դու կլասիկ ժանրում ես նվագում ու ուզում ես երգել pop rock կամ ասենք pop rock կամ blues ժանրում, այդ քեզ կխանգարի, կամ են պետք անես, կամ էլ երկուսն էլ անես, արդեն գիտարը այդտեղ, իսկ եթե երգես այն ժանրում, որտեղ ամենա պետք ամեն, թեկուզ քեզ ակամպանիմենտ անես կամ ինչ-որ բան, արդեն չի խանգարի։ Մերսի։ Մենք մաղթում ենք ձեզ հաջողություն, սրտանց, ուշ, որ կենտրոնանաք ձեր աշխատանքի վրա, ձեր կատարման վրա, եւ երբեք չհուսահատվեք, եթե մեկնու մեկը չանցնի ձեզանից, որովհետեւ այսքան այստեղ հասնելը էլի շատ մեծ ճանապարհ է եւ էլի շատ մեծ փորձ է, եւ մեր օրինակից է, կամ մենք միչեւ այսօր շատ լավ ընկերներ ենք, բայց աշխատում ենք, բայց մեր օրինակից է, տեսնում եք, որ կարևոր չի ով է հաղթողը, կարևորը աշխատասիրությունն է, եւ այդ աշխատասիրությունը չի սահմանափակվում այս պրոյեկտով, հակառակը ինքը սկսում է այս պրոյեկտից հետո, հենց որ հիմա ով դուրս է մնում, ով դուրս չի մնում, դա չափանիշ չի ձեր արվեստի համար։ Հաջողություն ձեզ։ Այս խորհուրդները մեր մասնակիցներին պետք կգան, իսկ այժմ նրանց ելույթները կլսի երաժշտական պրոդյուսեր Գարիկը։ Բայերը չի լինում, երեխեքին նայելուց, եթե նայեմ ես տող երկի իրանց համար, ոչ թե որ ուղթեք երեխեք, այդ ես դեմքում ես նայեմ, իմ արել, իրանց էլ նայեմ այդ պահին, ոնց որ դուք կորոս, նես մի հատ վախենալու կանտակտ է, տեսնում է, լավ է ամեն ինչ, նորմալ է, խաղինքներ կա, որ զգում ես, չի ստացում, ասենք, որ մինչև այսօր չի ստացում, մի արա պրոս։ Հացանք ոսկե կանոնը, բե մի վրա ծուշ չենք տալիս, ու մի բան են չի, այդի հենց շատ առակ ենք մեր մի բան ասկացար, այդի իրոք ուշադ իրեղ եք երեք կիկս ալում, անստում են գնում են։
շատ լավ էր, դու please please-ների սկսած երկես Լեյլայի համար։ Ամենասկզբից անդրային կհանես, ոչ թե սկսես մոտը կպարես, արի սա ձեռս քաշի ստիպված դեպեր ու մոտը սկսի Այսօր այսքանը, երկրորդ ութնյակի ելույթները կարող եք դիտել կիրակի օրը, հաջողություն։